Այսօրվանից սկսած, սեպտեմբերի 23-ից, Երևանի փոքր կենտրոնում, մինչև տարեվերջ, ապամոնտաժվելու են շուրջ 106 գովազդային վահանակներ։ Նման որոշում քաղաքապետանը կայացրեց երկրքնարկումից հետո, երբ կողմնորոշվեց, որ Երևանի փոքր կենտրոնի գովազդային մեծ վահանակները խոչընդոտում են փողոցների տեսողական ընկալմանը։ Գովազդային մեդիա գրուպը ընկերության տնօրենը կողմ է քաղաքապետարանի որոշմանը։ Այդ վահանակները, որոնք որ ժամանակին դրված էին, նրանք իրենց դարը ապրեցին, հիմա եկել են նոր ժամանակի շրջան։ Գովազդի տեղադրումը այսօր արդյունավետ է հատկապես համացանցում, պնդում են մասնագետները։ Մեդիանախաձեռնությունների կենտրոնի պրոդյուսեր Կեղան Վարդանյանը արձանագրել է, այսօր ինտերնետը դինամիկ կերպով տարածվում է, ըստ այդմ էլ գովազդի ծավալն է աճում։ Ինտերնետի շուկայում ավելի դեպի աճ է նկատվում, այսինքն ավելի շատ են ինտերնետային կայքերը գումարներ աշխատում։ Մասնագետի համոզմամբ ինտերնետ գովազդի պարագայում առաջատարը լրատվական կայքերն են։ Ինչքան գովազդային միջոցները ավելի շատ մղվեն դեպի լրատվական կայքեր, այնքան էլ լրատվական կայքերի անկախության աստիճանը կմեծանա։ Հայաստանում ինտերնետ գովազդը բուրըն զարգացման փուլում է, կարծում է IP մարքեթինգ ընկերության տնօրեն Արսեն Սուլթանյանը։ Ամեն տարի բյուջեները ավելանում են, որոնք ուղղվում են դեպի ինտերնետ գովազդի շուկա։ Մեր գնահատականով վերջին 12 ամսվա ընթացքում մոտ $1 միլիոն է կազմել։ Համացանցը տալիս է հստակ չափագրման հնարավորություն, որպես գովազդային առավելություն առանձնացրեց պարոն Սուլթանյանը։ Ինտերնետ գովազդը միակ մեդիա գովազդի տեսակն է, որ հստակ չափագրվում է, քանի հոգի կոնկրետ տեսակ գովազդը, այդ նույն մարդը քանի անգամ շատ հստակ տեսակ գովազդը։ Փորձագետները վստահեցնում են, թեև գովազդի տարածման տեսանկյունից այս պայդրությամբ առաջատարը հեռուստատեսությունն է, սակայն համացանցը դինամիկ տեմպով զարգանում է և կարող է առաջ անցնել։